Double 7. Kes Hasaneli, du Hasaneli. Չարենս, դու պատկերացնում ես մի 20-30 տարի հետո ինչ տեսք ես ունենալու։ Ինձ չէ, բայց քեզ պատկերացնում եմ հաստատ նույն ձևի երիտասարդ ու գեղեցիկ տեսք ես ունենալու։ Ինչու՞։ Որովհետև մի 20-30 տարի առաջ նույն երիտասարդ ու գեղեցիկ տեսքն ունեիր Լուիզա։ Իսկ մեր հաջորդ համարի հերոսը ի տարբերությունից մի 20-30 տարի անց շատ է փոխվել։ Արտասովոր իրավիճակ Women's Club-ում բեմ հարտակում են Պոնչը, Սոնան, Մաշան եւ Զիրոյանը դիմավորը։ Սիտ սոված եմ, հարա, այս էլ սենց բրդուջով պարկացակողս, զազվում եմ կեզ ծաղջին։ Հայ, մանան ճան, հարա, տեն աս խալածել եք ինչ կա, հարա, այսի։ Ես քո ապագան եմ, արա, ես քո ապագան եմ։ Էնքան էս զղտկվե նա ինչ եմ դարը, արա, կով։ Արա, ինչ ես խոսում, ոց իմ ապագան ես, արա։ Հենց է տենց, արա, սաղորը զղտկվում ես, արա, դարել եմ թտվի քար։ Ես ոց ես եք էստե։ Ժամանակի մեքենայով։ Դե ժամանակի գրուզավիկով։ Ես հումորներից պատճառով եք ես գործից հանեն, արա։ Ո՞նց, ինձ գործից հանել են։ Հա, հեսա երկու տարուց հանել ռադան են։ Ո՞վ է շեֆի աղջկան, ասում դեմքդ ոնց որ ծամա սամոնը լինի։ Ինչ ես խոսում, արա, չեմ հավատում, որ դու որը ո՞նց ախպերի մոտ ապագան ես։ Արա, ինչի՞ չես հավատում, նայ, ստեղ խալոն ես։ Հոփ։ Հա։ Շրամը տենում ես ես։ Այն որ դեմքով անգա ռոզիկ ձայն ցերկատներ։ Հա։ Հա, ու մի ասել է, արա։ Դու դու մապոկոն ես, արա, սենց։ Բայց սենց, արա, սաղնա ինչ է մեջը ժիրը, արա, դարել եմ ժիրախի, կարա։ Սար ձեր կա ես դարը, արա։ Սովորական մարդիկ առավոտները դուս են գալի վազելու, իսկ ես հազիվ դուս եմ գալի։ Ապա ես ինչ եմ անում, ոպեր, ոչ կարս դու իմ ապագան ես, արա, սենք դու իմ ապագան ես, հաղ։ Հա, ես կո ապագան եմ։ Որո, հարևան, ընգերոջս կարային պատմ չի հավատապե։ Արա ինչ կարո, արա, կարոն, վաղուս դարելա կարա, հեսա երկու ամսից հետմա թայլանք, չէ բա։ Ինչ ես խոսում, արա։ Բա, գնա սաղ պլային, սաղ կծես տեղը կարա, արա, գիտես ինչ կարայի, արա։ Ինչ ես խոսում, արա։ Ուրա սար է, վարա, սաղուրը ուտում ես, արա, երշիկ եղեն, մերշիկ եղեն, գազ ես տալի, անասնակ ես։ Ախպեր, բայց որ խալածելիկը բացում եմ, մետ պատկերացրել ես հենց երշիկը դրած, սենց ժպտում է ինձ, ես լավաշը պրում եմ ձերիս, երշիկը սենց դնում եմ, սենց պատատում եմ, ուզում եմ ուտել։ Կել կլի, էսի ես ուտեմ, էլ ապ Ոս կորելա։ Կոննելա կորելա։ Ոս կորելա։ Մերը կորելա։ Վայ մերը կորելա։ Արա, ինքան զրտկվար, արա։ Լավ, արի անցիներս խոսանք։ Արա, հանգստացիր, կնիկս ընդե պարկած, անցիներս խոսանքը որն արա։ Արա, կնիկս, էտի մեր կնիկն արես, դես նրան քանի ձևի եմ տեսը։ Մի դու ապագայիս, ես ասում ես։ Արա, հա։ Դե որ, հա, հասկացա, դե որ տենցա։ Ամեն ինչ գիտեմ ես ապա։ Դարի փորձեմ, ախպեր։ Դավայ։ Երա տեսիր, ով է հաղթում։ Մալենան։ Կրվար, Մալենան մանկականն է հաղթի, ախպեր, ես մեծերին էի հարցնում։ Դուրակ, Մալենան մեծանում է, գնում է մեծերի Եվրատեսիլ հաղթում է։ Հա, եվ որ ապագայից ես ասատենամ, աշխարում ինչ ա լինելու։ Ախպեր, աշխարում արդեն թռնող ավտոներ կան։ Հա, Հայաստանում էլ կան։ Հա, կան, բայց չեն թռնում։ Հի, ախպեր։ Արա, դե տանում վրեն գազ են դնում, ախպեր։ Բա Հայաստանում ինչ ա լինելու ապագայում, լասա։ Հայաստանում ասեմ, այս վերջի 5 տարին
օֆիցիալ նախագահի պաշտոն չկա։ Պո, թե չէ միջև էդ կար, էլի։ Այդի սաղսը գիտեինք, աղպերը, մի յանի ինչ ես ասում։ Հեմի էտա, ես մի հատ կեզ բան ասեմ, լարի, ամուսնական կյանքըդ ոնց հանցնեմ։ Դե նորմալ ես, երկու տարի այնչ պսակված եմ, աղպեր։ Գիտեմ, արա, գիտեմ, ես երկու տարի առաջ հենց հարսանիքի տորն էի ուզում գայ, արա։ Ղի։ Որ ասեմ մի պսակ ես դեդեմոսի հետ։ Բախի ուշացար, արա, ես բրտուջին այ։ Որով հետև արա, երկու տարի ես քաղաքում պրոպ գայ, արա։ Բա որ դես կանգնասի ավտոն։ Ավետ Բարսեղանի փողոցի վրա, այն դրիքը չէ արձանի մոտ։ Ախպեր։ Լսի, նա ինչ հեռախոս ունես։ Իա, ես ինչ հեռախոս ախպեր։ Այֆոն 27։ Դասեց, դասեց ախպեր, ես այֆոն 27 եմ ունենալու։ Հայ, կերար աղջի, կերար, կերար։ Ինչի վրա ես հեռախոս, ապուշ գործից, որ հանին հազի վեսի կարացար արմես։ Ես սրանից արդեն այֆոն 115 նա հել է ես տարի։ Ախպեր, հլը դունձի ճիշտ ասա, ես հիպոտեկ կստալու եմ, թե չէ։ Չէ, ախպեր, արխային մի մոցի, որտեվ տունը գալի ձերսըդ վերցում են։ Արխային, տունը վերցում են, մի քանի վաղ բոմժություն ես անում, հետո բաժանեղը տխխճումա, բերիմա սաղորը խոզի կերա տալիս, ես չաղասնում։ Այդքան մի օր ախացի, նկատի ունեմ նորություն չկա, ռոքարչը լավա, ուրախա, թարախա։ Այդ ասեց, ախպեր, վատ բան ասի։ Լսի, 2035 թվից աշխարում և համենային դեպս Հայաստանում, առավել եվս էլ իանի, զոմբիներ են հայտնվելու։ Ոնք զոմբիներ են հայտնվելու, ինչ ես խոսում արա։ Լավ, այդքան մի վախի, արի ասեմ, զոքանչըդ էլ ա դառնում զոմբի։ Արա, այն ես քանի տարի արդեն զոմբի է, ինչ ես խոսում արա։ Ուր ջես ասում։ Արա, հա, արա, նորից պարծում չկա, արա, զոմբի պրում աղպել։ Որս։ Արա, բուղեն զարտնը, արա։ Արա, հեսա կուտը իմ ձինա է։ Այդղա։ Հա։ Ես ում հետ ես խոսում, ես ովա։ Ես եմ ապագայում։ Ոնց։ Հենց էդ ես աղջի ես եմ, այ։ Կես։ Հա։ Ապագայում։ Ապագայում դժվար, բայց ճայլված լավ է։ Ասա, այդը հա, ես ինչ ես դու դարե։ Բողք, թե չէ դու հիմա ինչ ես դարե բուղա, այդ բուխանկա։ Սիս, բարև ձեզ։ Բարև, դու ով ես։ Ես էլ կնգատ ապագան եմ։ Ուրում, կնգոս ապագանս ես ծիտան էլու, հա։ Հա, արա, լավնա, չէ։ Պեսամ։ Պրոստը 22 անգամ կեզ ուժը դավաճանելա, կեզնից է բաժանվելա։ Ինչ ես խոսում, արա։ Ու գիտես ում էտ ամուստացում։ Ում։ Այ ես տղում։ Ում։ Ում։ Վումս Քլաբի հերթական հաղորդումը մոտեցավ իր ավարտին և մենք կրկին պետք է շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Պյացցա Իտալիային։ Շնորհակալություն Մելինե Գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար, շնորհակալություն Beauty Fabric Գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբանի եւ դիզայներ Արայիկ Գաբաջանի։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց, ժամը 21:00-ին Շանթի եթերում։ Կհանդիպենք։